Ողջույն բոլորին։ Այս դասի ընթացքում կսովորենք, թե ինչպես ստեղծել SVG ֆորմատի նկար եւ այն օգտագործել Sparkle VideoScribe-ում։ Առաջարկում եմ ձեզ օգտագործել Inkscape ծրագիրը, որի պաշտոնական կայքի հասցեն տեսնում եք ձեր էկրանին։ Ահա եւ ծրագրի պաշտոնական կայքը, որտեղ դուք կարող եք այն անվճար բեռնել։ Ուղղակի սլակը պահում ենք այստեղ եւ բացված ցուցակում ընտրում ենք մեր օպերացիոն համակարգը։ Իմ դեպքում ես ընտրում եմ Windows։ Բացվում է Edge, որտեղ դուք կարող եք ներբեռնել 3 տարբերակով։ Ինձ հարմար է առաջին տարբերակը։ Սեղմում եմ եւ ահա, տեսնում եք, որ մի քանի վայրկյանից կարող եք ներբեռնել։ Բացենք ծրագիրը։ Նախքան սկսել է, ես Edge-ի եզրակցերը կհանեմ, որպեսզի չերևա։ Այսպես։ Պարզ օրինակի վրա բացատրեմ, թե ինչպես ստեղծել նկար SVG ֆորմատի եւ այն օգտագործել Sparkle-ում։ Նվերցնում ենք մատիտը եւ սա մեր նկարն է, որը մենք պետք է օգտագործենք Sparkle-ում։ Դրա համար մենք այն պահպանում ենք որպես SVG ֆորմատի նկար։ Սեղմում ենք ֆայլ Save As եւ մեզ պետք է հենց առաջինը Inkscape SVG։ Սեղմում ենք պահպանել։ Այն պահպանվել է եւ այժմ բացենք Sparkle-ը։ Նկարը վերցնում ենք մեր համակարգչից։ Ահա։ Ահա մեր նկարը։ Եվ սեղմում ենք այստեղ։ Ահա եւ մեր նկարը։ Տեսնենք, թե ինչպես ստացվեց։ Իսկ անը, շնորհակալություն, կհանդիպենք։